Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Մորնինգստարը արձագանքել է վերջին օրերին երկրում ծավալված զանգվածային բողոքի ակցիաներին և անկարգություններին։ Նա իր մտահոգությունը հայտնել և շեշտել, որ տեղյակ է իշխանությունները ցույցերը ցրելու համար ռետին է փամփուշներ և արցունքաբեր գազ են կիրառել։ «Մենք ցավում ենք Իսմայելիում տեղի ունեցած բռնության համար և միաժամանակ Ադրբեջանի կառավարությանը և քաղաքացիներին կոչ ենք անում լուրջ երկխոսություն սկսել, ինչպես նաև իշխանություններին հորդորում ենք հարգել խոսքի և հավաքների ազատության իրավունքը»,» նշված է դեսպանի հայտարության մեջ։